Ապրանքները թանկացել են, բարձրաձայնում է տնտեսագետը, կենտրոնական բանկից էլ հորդորում են չանհանգստանալ, գնաճը վերահսկում են։ Նոր կառավարությունից գեր սպասելիքներն իրատեսական չեն, տնտեսագիտական համայնքը հորդորում է մի քիչ էլ սպասել։ Պետական եկամուտների կոմիտեն հարկային դաշտ է բերում շոու բիզնեսի աստղերին։ Շաբաթվա տնտեսական հետահայացն է, եթերում տնտեսական երկիրն է։ Ապրանքները թանկացել են, աշխատավարձերն էլ նվազել։ Ահա զանգում է տնտեսագետը, Սուրեն Պարսյանը վերջին 10 ամսվա ուսումնասիրության մասին է բարձրաձայնում, իսկ արդյունքը հուսադրող չէ։ Գնաճը մի քանի գործոնով է պայմանավորում, ասում է գլխավոր մեղավորը գյուղատնտեսությունում արձանագրված հետաճն է։ Գներն աճում են, աշխատավարձերը նվազում։ Վերջին 10 ամիսների ընթացքում առաջին անհրաժեշտության ապրանքների գներն աճել են 10%-ով։ Դա հարված է հատկապես միջին և աղքատ խավին։ Նախատունական թանկացումներն էլ բնորոշ են այս շրջանին։ Թանկացել են հատկապես մսամթերքը, ընդեղենն ու մի շարք այլ մթերքներ։ Նախատունական թանկացումները պայմանավորված են նրանով, որ Հայաստանում մարդիկ միանգամից 1.5 ամսվա առևտուր են անում։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի խոսքով նման երևույթ միջազգային շուկայում չկա։ Նախ գյուղատնտեսական ապրանքների ծավալների կրճատում տեղ ունեցավ այս տարվա ընթացքում, գյուղ ոլորտը գրանցեց 8.1% անկում, դա բնականաբար հանգեցրեց բանջարեղենի մսի գների աճին։ Հունվարի 1-ից ունենալու ենք առանձին ապրանքների մաքսատուրքերի աճ 1-ից 4% չափով, օրինակ հավի մսի, խոզի մսի և այլն։ Սա իր ազդեցությունը ունենալու է գների վրա։ Պետական աշխատողների աշխատավարձերի բարձրացումը Սուրեն Պարսյանը համարում է միֆ, քանի որ դրանք ոչ միայն չեն բարձրացել, այլև իջեցվել են հանգեցնելով սոցիալական դժվարությունների։ Պետական աշխատողների կրճատումը ավելի կվատացնի նրանց սոցիալական վիճակը, հատկապես որ օպտիմալացման ծրագրում չկա սոցիալական երաշխիքի բաժին, որը ենթադրում է, որ տվյալ ընտանիքը պետք է ստանա պետական աջակցություն մինչև նոր աշխատանք գտնելը։ Պետական պաշտոնյաների կրճատումը անշուշտ շատ կարևոր է և դա պետք է սկսել նախարարությունների թվի կրճատմամբ և նաև փոխնախարարների։ Փոխնախարարների թիվը առ այսօր ոնց կա այդպես են մնացել է, 4-5 փոխնախարարներ ունեն նախարարությունները, իսկ որոշ նախարարություններ շարունակում են նաև իրենց ծառայողական մեքենաները և այլն։ Այսինքն մենք եկեք սկսենք նաև նախարարություններից և փոխնախարարներից։ Ըստ տնտեսագետի, Հայաստանում աշխատավարձերի բարձրացմանը կարող է խոչընդոտել նաև աշխատանքային միգրանտների ներգրավվածությունը, հատկապես շինարարության մեջ։ Նրանց ներգրավվածությունը աշխատաշուկայում կազմում է 5%, ամսեամիս այդ տոկոսի ավելացմամբ կունենանք 100%, և Հայաստանի քաղաքացին, ով բարձր գնով կարող էր կատարել այդ աշխատանքը, դուրս կմնա աշխատաշուկայից։ Վերջին տարվա ընթացքում մոտ 25,000 մասին է խոսքը գնում, այո, բավականին Հայաստանի տնտեսության համար սա բավականին զգալի թիվ է աշխատանքային միգրանտների տեսանկյունից, և պետական դրան նպաստող հանգամանքները մի քանիսն են։ Առաջինը, որ մեր իմիգրացիոն օրենսդրությունը բավականին փափուկ է, շատ հեշտ հնարավոր է Հայաստան մուտք գործել և նաև Հայաստանում աշխատանք գտնել, օդանավակայանում հնարավոր է միանգամից ստանալ մուտքի թույլտվություն, վիզա, հա։ Իսկ ինչ վերաբերում է գազի գնի իջեցմանը, Սուրեն Պարսյանը դժվարանում է խոսել, քանի որ գազի գինը պայմանավորված է նավթի գնով, և եթե նավթի գները միջազգային շուկայում բարձրանան, ապա գազի գինը չի կարող նվազել։ Գնաճը վերահսկելի է, բացի այդ, այն ավելի ցածր կլինի, քան նախապես կանխատեսել էին։ Մտահոգներին հանգստացնում են կենտրոնական բանկից։ Գլխավոր դրամատենից հորդորում են նաև չանհանգստանալ դրամի արժեզրկման համար։ Ասում են, շրջանառվող լուրերն անհիմն են։ Մեզ մոտ ոչ դեֆոլտ, ոչ էլ արժեզրկում չի սպասվում։ Այս տարի գնաճը ցածր է կանխատեսվածից և առաջիկա ամիսներին, այն կպահպանվի կենտրոնական բանկն, այսպես է ամփոփում տարին։ 2018-ը բացառիկ տարի էր, խոստովանում են, պետք է զգուշավոր լինեին, տարին ավարտում են վարկավորման ծավալների ավելացմամբ, շուկաներում էլ մրցակցային միտումներ են ուրվագծվում, ինչն էլ գների նվազման է տանում, կառավարությունն էլ պետական փողերն արդյունավետ է ծախսում։ Մի շարք շուկաներում մենք կարող ենք տեսնել գների, նույնիսկ միջազգային գների հետ համադրությամբ նվազման միտումներ, կամ երբ որ այդ շուկաներում, միջազգային շուկաներում գները են բարձրանում, մեր ներսի շուկայում այդ գները ուրեմն չեն ավելանում բավականին երկար ժամանակ։
Կենտրոնական բանկում վստահեցնում են Հայաստանի ֆինանսական շուկան շարունակում է կայուն մնալ, այս տարի ներմուծման ծավալներն ավելացել են, տրանսֆերներն էլ նվազել։ Հիպոթեքային վարկերը, եթե անցած տարվա ընթացքում օրինակի համար տոկոսադրույքները կազմում էին շուրջ 12%, 12.5%, այս տարի արդեն 11-11.5, 10 անգամ կան բանկեր, որոնք 9-9.5-ով են առաջարկում դրամային հիպոթեքային վարկեր, այսինքն էական փոփոխություն կա։ Հայաստան միջինում փոխանցվում է $500 գումար, դրամային ավանները ավելի շատ են։ Արտարժութային փոխանցումներից դեֆոլտ չի եղել եւ չի սպասվում։ Ես միայն կարող եմ միանշանակ ասել, որ դրանք զուրկ են որևէ հիմքից եւ ապա տեղեկատվություն են, չգիտեմ, ինչ նպատակների ձեռնելով։ Մեզ ոչ դեֆոլտ է սպասում, ոչ էլ արժեզրկում է սպասում։ Կապիտալի արտահոսք վստահեցնում են չունենք փոխարենը ֆինանսական համակարգում կապիտալի աճ կա։ Հաջորդ տարվա համար գլխավոր դրամատունը կանխատեսել է գնաճը չի գերազանցի 4%-ը։ Տնտեսությունն աշխուժացնելու համար նոր կառավարությունը քայլեր է ձեռնարկել, բայց դա տնտեսագիտական համայնքին չի գոհացնում։ Էական արդյունքի հասնելու համար դրանք բավարար չեն։ Միևնույն ժամանակ նշում են, գերակնկալիքներ ունենալ նիրատեսական չէ։ Ներդրումների ու թրիչքային աճերի համար էլ ժամանակ է պետք։ Վերջին 8 ամիսներին տնտեսական ոլորտում նոր կառավարության ձեռնարկած քայլերը տնտեսագետները դրական են համարում, բայց էական արդյունքի հասնելու համար դա դեռ բավարար չէ։ Տնտեսագետ Բագրատ Ասատրյանի գնահատմամբ այս կարճ ժամանակահատվածում տնտեսական մեծ թռիչք սպասելն անիմաստ է։ Նկատում է, արդյունքներ արձանագրելու համար խնդիրների լուծման իրատեսական ծրագրեր են անհրաժեշտ։ Առաջնային կրկին դիլևը ծրագիրը, որով հանդես է գալու նոր կառավարությունը, համապատասխան ինքացքով առաջի հատվածը, կարևոր հատվածը դինելու են կառուցվածքային բարեփոխումները։ Այդ որ խոսում ենք, չգիտեմ, կոռուպցիայի մասին, չգիտեմ, մենաշնորներ կամ իշխող դիրք ունեցողներ, պետությունը պետք է կետ բարեփոխվի, պետությունը պետք է վերափոխվի և այդ պետությունը իդեմս կառավարությանը և այդ սպասումը հասարակության մեջ կա, հասարակության մեջ այդ սպասումն է պետք է խրախուսվի, այդ դուք շատ բաներ ունեք անելու, եթե դա դարձավ և մնաց պահանջ, իմացեք մեր գործերը առաջ են գնալու։ Տնտեսական ոլորտում մրցակցային պայմաններ ստեղծվել են, բայց դա դեռ զարգացման համար բավարար պայման չէ, նկատում է վարչապետի պաշտոնակատարի խորհրդական Արտակ Մանուկյանն ու արկա ինստիտուտների արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտությունն է կարևորում։ Ընդհանուր առմամբ հաջողության հասնելու երաշխիքը երկարաժամկետ ռազմավարական ծրագրերի իրականացումն է։ Մոտավորապես 30 միլիարդ դրամով այ փող է հետ վերադարձվել, այսինքն այդ գերավճարների ինստիտուտից, հա, դեպի տնտեսություն, այսինքն բիզնեսին իր փողը ավելի արագ եւ այս պայմաններում գրանցվել է նաեւ հարցային եկամուտների ավելի քան 11%, այսինքն սրանք էլ են դրական ազդակներ, սրանք անհրաժեշտ են, այո, իհարկե լավ մեսիջներ են, բայց որպեսզի մենք երկարաժամկետություն ունենանք, սա պետք է նաեւ նշվեց, հա, պետությունը վերափոխվի, ես մի քիչ ուրիշ ձևակերպեի, հասարակությունը պետք է վերափոխվի։ Տնտեսությունը շարունակում է իներցիոն բնույթ կրել եւ այս կարճ ժամանակահատվածում շոշափելի տեղաշարժեր սպասել է տնտեսական զարգացման եւ ներդրումների նախկին նախարար Արծվիկ Մինասյանը ազնիվ չի համարում։ Նկատում է, տնտեսական աճի ընթացիկ ցուցանիշներն արկախորքային խնդիրները չեն արտացոլում։ Ներդրումների հոսք ապահովելու համար ոլորտային օրենսդրության ամբողջական ընդունումն ու գործադրումն է կարևորում, իսկ մեծ սպասումների արկայությունը Մինասյանը բացասական է համարում։ Ինչպես մենք պետք է բալանսավորենք սպասումները եւ իրական հնարավորությունները, որը թույլ կտա թե հուզականությունից դուրս գալու շրջանակներում գնահատել իրական արդյունքները, եւ թե նաեւ ռեֆորմները տրամաբանական ու ընկալելի դառնան հասարակության բոլոր անդամների համար։ Երկրից մանանային թափվելու այս սպասումը մենք պետք է բոլորով միասին, որպես պատասխանատու մարդիկ, հասարակության առաջ պատասխանատու մարդիկ կարողանանք հավասարակ շրջել, որպես ընդդիմություն, հա, կարաս անդած ստիպես այդ էմոցիայի տակ կառավարությունը սկսի բաներ խոստանալ, քաղաքական գործիչները սկսեն բաներ խոստանալ, հետո չկարողանան անել, հետո դարձնես ճշտամի հակառակորդ։ Պետական ապարատի օպտիմալացման հարցում բանախոսները համամիտ չէին։ Արծվիկ Մինասյանի կարծիքով պետական համակարգի արդյունավետության բարձրացումը հաստիկները կրճատելու միջոցով չէ, որ պետք է արվի։ Մենք ուզում ենք, որ հարկատուն վստահ լինի, որ իր վճարած հարկերի համար ինքը ստանում է բավարար չափով արդյունավետ ծառայություն եւ այս ծառայություն մատուցողները նաև բավականաչափ արտադրողական են։ Չի կարելի աշխատակիցներին հայտարարել, որ գիտեք ինչ կա, դուք հունվարի 1-ից ազատված եք աշխատանքից, նախ դա հակաօրինական է այդպիսի հայտարարություն անել։ Սոցիալական կոմպոնենտը պետք է անպայման, այս եթե օպտիմալացում են անելու, օպտիմալացման մեջ անպայման լինի,
մարդկանց վերամասնագիտացնելու, աշխատաշուկայում մրցունակ դարձնելու և նրանց աշխատաշուկայում տեղավորելու մակարդակում նոր խոսել կառուցվածքային փոփոխությունների թվի կրճատման։ Նոյեմբերին տնտեսական ակտիվության ցուցանիշն աճել է 3.6%-ով։ Համաձայն պաշտոնական թվերի աճել են արդյունաբերության, էլեկտրաէներգիայի արտադրության, առևտրաշրջանառության ծավալները, հետ աճ գրանցել է գյուղատնտեսությունը։ Պեկում հաշվելու են շոու-բիզնեսի ներկայացուցիչների եկամուտները։ Հարկահավաք Մարմինը ևս մեկ անգամ զգուշացնում է. ստանալ պետական գրանցում, բարեխղճորեն ինքնահայտարարագրել սեփական եկամուտները և վճարել հարկերը։ Կրիպտոարժույթով գործարքներ են առաջարկում գերմանական Bitwala blockchain startup-ն ու Solaris Bank-ը։ Եվրոպայում նրանք առաջամարտիկ են։ Կրիպտոբանկի հաճախորդները կկարողանան կառավարել Bitcoin-ով միջոցներ, օգտագործելով մեկ հաշիվ և վճարային քարտ, որը կարող է պատվիրվել անվճար։ Bitcoin-ի հետ առևտրային գործարքներից գանձվելու է 1% միջնորդավճար, իսկ նվազագույն գործարքի գումարը կազմելու է 10 եվրո։ Ջորջ Սորոսը տարվա մարդն է, ըստ Financial Times-ի։ Պարբերական այս տիտղոսին արժանացնում է այն մարդկանց, ովքեր հայտնի են իրենց նվաճումների շնորհիվ։ Միլիարդատիրոջ գործունեությունը ոչ միանշանակ են վերաբերում, դրան հաճախ ֆինանսական սպեկուլյանտ են անվանում։ Միայն Միացյալ Նահանգներում հիփոթեկային ճգնաժամի ընթացքում ֆինանսիստը 2 տարվա ընթացքում վաստակել է մոտ $1 միլիարդ։ Նրա հիմնադրամներին շատ անգամ մեղադրում են մի շարք պետություններում իշխանապողության կազմակերպման մեջ։ Ֆինանսիստն ինքը չի ժխտում, որ իր փողերն օգնել են նարնջագույն հեղափոխություն իրականացնել Ուկրաինայում 2004 թվականին և Եվրոմայդանը 2013-ին։ Այսպիսին ներանցնող տնտեսական շաբաթը, տաղավարում աշխատեց Վանուհի Ավագյանը, կհանդիպենք հաջորդ կիրակի։